Ես 7 տարեկանից զբաղվել եմ շախմատով, մինչև 12 տարեկան հանգամանքների բերումով կիսատ եմ թողել ու մի օր դպրոցականների առաջնություն էր սպորտային։ Մասնակցեցի 500 մետր վազքում, առաջ տեղը գրավեցի մարզում, տենց հրավիրեցին պարապելու։ Սկսեցի մարզվել, շարունակել սպորտը ու ձեռքբերումներս եղավ, որ Հայաստանի քառակի չեմպիոն, ատլետիկա մարզաձևում ու ծառայության մեջ շատ օգնեց այդ ինձ։ Ծառայության ընթացքում դարձա պաշտպանական բանակի չեմպիոն 10-ամարտից, Ղարաբաղի առաջնության չեմպիոն նաև։ 2020 թվականի հունվարի 16-ից անցել եմ ծառայության Մատաղիսում ու պատերազմի ժամանակ նույնպես գտնվել եմ Մատաղիսի շրջանում, մասնակցել եմ մարտերին Թալիշից։Սրտում ու իմ մտքում միշտ իմ ամենահարազատ ընկերը, որին կորցրել եմ իմ աչքի առաջ։ Երբեք չեմ մոռանա իր նվիրվածությունը ամբողջ անձնակազմին, որ ինքը միշտ օգնում էր տղաներին, թե սննդով, ինչով որ կարողանում էր, միշտ օգնում էր, աջակից էր, Արսեն Նահապետյանն էր, Չարենցավանից էր։ Ու մենք շատ նման էինք իրար, բոլորն էլ նմանացնում էին, հարցնում էին «ախպերեք» կամ «բարեկամեք»։ Բայց իրականում ոչ մի արունակցական կապ չկար։ Իհարկե միշտ իր մտքում Աստված էր, որ Աստված է օգնողը, հրետակոծության ժամանակ խոսի մեջ էր ու արկը գցեցին իր դիմացը, ինքը զոհվեց այնպես։ Ժամանակ առ ժամանակ հանգիստ իրավիճակ էր լինում, բայց ամենավտանգավոր այդ հանգիստ ժամանակն էր, որովհետև դրանից հետո մի ավելի ահավոր բան է սպասում միշտ։ Ու սկսվեց հրետակոծությունը, ու այդպես ամեն արկ գցելուց տղաներին էի հերթով ձայն տալիս, տեսնեմ նորմալ ամեն ինչ։ Ու երբ որ այդ վերջին արկն էլ գցեցին, ընկերոջս անունը գոռացի ու ձայն չկար, հասկացա, որ ինչ-որ մի բան այն չէ։ Շարունակեցի, բայց չհամակերպվել այդ մտքի հետ, փորձել նորից կանչել, կարող է ինչ-որ խնդիր կամ ցածր չի լսում, բայց երբ որ հերու տղաներին կանչեցի, պատասխանեցին, հասկացա, որ Արսենը էլ չկա։ Մենք զորամասում էինք, որ սկսվեց կռիվը, երբ բարձրացանք դիրքեր, բոլորով միասին էինք ու ոչ կարողանում էր մեքենա գալ, ոչ սնունդ հասնել տեղ, ու այդ վիճակը ահավոր ծանր էր բոլորի համար, որ գիտես այսքանով եք, ուրիշ ավել մարդ չկա, չի կարող գալ օգնել, ոչ սնունդով, ոչ իր ներկայությամբ ֆիզիկական, ու հասկանում ես, որ այն ինչ կա, պետք է հեռուն մտածել ու հաշվի առնել, որ քանի օրեր կարաս մնաս, այսինքն այն պաշարը, որ ունես քո մոտ, թե սննդի, թե ջրի պաշարը օգտագործել նենց, որ մնացածին էլ հասնի, քո կյանքը զոհաբերել, քեզանից ինչ-որ մի մաս հանել տալ ընկերոջը, կյանքը դնել ընկերոջ համար, ու այս միասնությունն է, որ շատ հարցերում, շատ դեպքերում մեզ պահել ու օգնել է, որովհետև եթե ամեն մեկս մեր մասին մտածեինք, ոչ մի արդյունքի չենք հասնի։ Ամենադաժան պահը այն էր, երբ բարձրանում էինք ամենաբարձունքը ու այդ ճանապարհին մեր անձնակազմի 2/3 մասը էլ մեր հետ չէր, մի մասը զոհվել էին, մի մասը վիրավորվել, շատ ծանր էր տեսնել այդ ամեն ինչը, համակերպել ու շարունակել գնալ առաջ, որովհետև ուր ստանում էինք մեկս մյուսին տեսնելով, մեկս մյուսով, բայց ետ դարձի ճանապարհ էլ չկար, պետք է անեինք այն, ինչ որ պարտավոր էինք, որովհետև պետք է հասնել բարձունք, ու այդ ընդամենը 1/3 մասով բարձրացանք վերև ու շատ դժվար էր այդ ամեն ինչը հիշելով, որ գիտես էլ ընկերները չկան։ Պատերազմը շատ ծանր էր բոլորի համար, մի մասը ասում էին մեր ուժերից վեր ա, մի մասը շարունակում ապրել, բայց ես մի բանում վստահ եմ, որ ինչ դժվարություն լինում ա մեր կյանքում, ոչ մեկի ուժերի սահմանից վեր չի լինում, ամեն մեկին դժվարությունները տրվում ա իր հնարավորությունների չափով ու պետք չի հուսահատվել ոչ մի բանից, կյանքը բոլորի համար էլ խնդիրներ առաջացնում ա ու մեր կյանքը գունավորողը մենք ենք, մեր քայլերով, մեր որոշումներով և մեր ընտրություններով։
պետք չի համակերպել անգույն կյանքի հետ։ Դժվարությունները ցավեր բոլորս ունենք, բայց երբ տրվում ենք իրավիճակին, չենք կարողանում մենք ինքներս մեզ կառավարել։ Պետք է միշտ առաջ նայել, ձգտել ու հասնել նպատակներին անկախ իրավիճակից։